Ողջույն սիրելի ընկերներ, այսօր մեր թեմաներն են. ինչ է միտքը եւ ինչպես է այն աշխատում, ինչպես են աշխատում նեյրոնային ցանցերը, ինչպես են ձևավորում գիտակցությունը եւ ինչու է ամեն բան աշխատում ձգողականության սկզբունքով, մարդկանց տեսակները, ինչպես են մարդիկ տարբեր կերպ ընկալում աշխարհը, ինչպես ճիշտ կառավարել մտքերը, ինչպես վիզուալիզացնել ապագան եւ հասնել ցանկալի արդյունքների, ինչ է միտքը եւ ինչպես է այն աշխատում։ Երբևէ մտածել եք, թե որտեղից է գալիս մտածողությունը, ինչպես են առաջանում մեր մտքերը, որոշումները, երազանքները կամ վախերը։ Միտքը մարդու ամենամեծ առեղծվածներից մեկն է։ Այն ձևավորվում է ուղեղի բարդ նեյրոնային ցանցերում, որտեղ միլիարդավոր նեյրոններ հաղորդակցվում են միմյանց հետ էլեկտրոքիմիական ազդակների միջոցով, սակայն միտքը պարզապես նեյրոնների գործունեության արդյունք չէ։ Այն միայն միավորում է հիշողությունը, ենթագիտակցությունը, հույզերը եւ որոշումների կայացման գործընթացները։ Ինչպես է ուղեղը մշակում մտքերը։ Միտքը կարող ենք բաժանել մի քանի հիմնական բաղադրիչների։ Գիտակցական միտք։ Սա մեր տրամաբանական մտածողությունն է, որը կառավարում է որոշումները, պլանավորումը եւ վերլուծությունը։ Ենթագիտակցություն։ Այստեղ պահվում են մեր սովորույթները, բնազդային արձագանքները, հույզերը եւ հիշողությունները, որոնք մենք գիտակցորեն չենք ընկալում, բայց որոնք ազդում են մեր որոշումների վրա։ Մտքերի առաջացում։ Միտքը պարզապես ինքնուրույն չի ձևավորվում, այն ձևավորվում է տարբեր գործոններից՝ հիշողություն եւ փորձառություն։ Մեր ուղեղը մշտապես պահպանում է եւ վերլուծում է նախորդ փորձերը, դրանք օգտագործելով ապագա որոշումների համար։ Էմոցիաներ։ Մտքերը հաճախ ուղեկցվում են զգացմունքներով, որոնք կարող են ուժեղացնել կամ խեղաթյուրել մեր դատողությունները։ Բնազդ եւ ենթագիտակցություն։ Մեր որոշ մտքեր ծնվում են առանց մեր գիտակցական վերահսկողության։ Ձգողականություն։ Ձգողականությունը մի ուժ է, որը ձևավորում է տիեզերքը, պահում է մոլորակները իրենց ուղեծրերում եւ ապահովում է մեր գոյությունը։ Միտքը նույնպես գործում է ձգողականության սկզբունքով։ Մտքերը իրենց մեջ կրում են որոշակի էներգիա, որը գրավում է նմանատիպ մտքեր ու իրադարձություններ։ Երբ դուք կենտրոնանում եք ինչ-որ բանի վրա, ձեր միտքը սկսում է գրավել տվյալ էներգիային համահունչ իրավիճակներ, գաղափարներ եւ մտքեր։ Օրինակ, եթե դուք անընդհատ կենտրոնանում եք բացասական մտքերի վրա, ձեր ուղեղը ֆիլտրում է այն տեղեկատվությունը, որը հաստատում է այդ բացասական հայացքները։ Ճիշտ հակառակն է տեղի ունենում դրական մտածողության ժամանակ։ Մեր կյանքում կատարվող ամեն բան աշխատում է ձգողականության սկզբունքով։ Երբ կենտրոնանում եք ինչ-որ բանի վրա, ձեր ուղեղի նեյրոնային կապերը ուժեղանում են, եւ դուք սկսում եք ձգել այդ իրավիճակները դեպի ձեր կյանք։ Մարդիկ, ովքեր մտածում են դրական ու նպատակասլաց, հաճախ հանդիպում են հնարավորությունների, որոնք կարծես հրաշքով են ի հայտ եկել։ Այստեղ ավելորդ չեմ համարում հիշեցնել, որ միտքը կարող է նաև ինքնաոչնչացնող լինել։ Եթե ինչ-որ մեկը մշտապես մտածում է ձախողման մասին, նրա ուղեղը գրանցում է միայն այն իրավիճակները, որոնք հաստատում են այդ ձախողումը։ Միտքը պարզապես նեյրոնների գործունեություն չէ, այլ ուժ, որը ձևավորում է մեր իրականությունը։ Այն, ինչ մտածում ու պատկերացնում ենք, ներգրավում ենք մեր կյանք։ Կարևոր է ընտրել մտքեր, որոնք մեզ տանում են առաջ։ Մտածողության տեսակներ։ Մարդիկ տարբեր կերպ են ընկալում իրողությունները, եւ սա ոչ միայն բնավորության, այլև ուղեղի կառուցվածքի, կենսաբանական մեխանիզմների եւ կյանքի փորձի արդյունք է։ Մտածողության տեսակներ։ Ներքին երկխոսություն ունեցող մարդիկ։ Նրանք անընդհատ խոսում են իրենց մտքում, հարցեր են տալիս, քննարկում իրավիճակներ, նույնիսկ անդադար վերլուծում։ Նման մարդիկ հաճախ ունեն բարձր ինքնագիտակցություն, բայց երբեմն կարող են ծանրաբեռնվել մտքերով։ Մտքի լռություն ունեցող մարդիկ։ Ոմանց գլխում պարզապես դատարկություն է։ Այս մարդկանց մտածողության մեջ հիմնականում լռություն է, սակայն նրանք հաճախ ավելի հանգիստ են եւ հեշտությամբ կենտրոնանում են գործերի վրա առանց ավելորդ ներքին աղմուկի։ Տեսողական մտածողներ։ Նրանք աշխարհը ընկալում են պատկերներով, նախընտրում են գրաֆիկաներ եւ պատկերավոր համեմատություններ։
Նրանք պարբերաբար պատկերացնում են տարբեր իրավիճակներ եւ վերլուծում դրանց փոխազդեցությունները, թե այս իրավիճակի դեպքում ինչպես կլիներ, այն իրավիճակի դեպքում ինչպես։ Լսողական մտածողներ, այս մարդիկ ընկալում են աշխարհը հնչյունների միջոցով։ Նրանք ավելի հեշտ են հիշում տեղեկատվությունը, երբ այն լսում են։ Նրանք հաճախ խոսում են իրենց մտքերում եւ նույնիսկ լսում ուրիշների ձայներ, հիշելով տարբեր խոսակցություններ։ Նման մարդիկ հաճախ լավ երաժշտական լսողություն ունեն եւ գերադասում են խոսքային բացատրություններ։ Զգայական մտածողներ, կինեսթետիկներ։ Նրանք աշխարհը ընկալում են շփման, շարժման եւ զգացողությունների միջոցով։ Նման մարդիկ ավելի լավ են հիշում ու հասկանում այն, ինչ անձամբ են փորձել, շոշափել կամ շարժվել դրա շուրջ եւ հաճախ կարդալու կամ սովորելու ընթացքում իբչում են տարբեր բաների իրենց զգացողությունները ուժեղացնելու համար։ Ինչպես է ուղեղի կառուցվածքը ազդում մտածողության վրա։ Նյարդաբանական հետազոտությունները ցույց են տալիս, որ մեր մտածողության տարբերությունները պայմանավորված են ուղեղի երկու կիսագնդերի գործունեությամբ։ Ամեն մարդ ունի որոշակի գերակայություն այս կիսագնդերից մեկի նկատմամբ, ինչը որոշում է նրա մտածողության առանձնահատկությունները եւ աշխարհընկալումը։ Ձախ կիսագունդ, տրամաբանություն եւ վերլուծություն։ Ձախ կիսագունդը հիմնականում պատասխանատու է տրամաբանության, վերլուծության, լեզվական մտածողության, թվերի եւ հաջորդականության համար։ Նման մտածողություն ունեցող մարդիկ հակված են պլանավորման, վերլուծական մտածողության եւ փաստարկված որոշումների։ Նրանք նախընտրում են տրամաբանական քննարկումներ, գնահատում են կարգ ու կանոնը եւ խուսափում անկախատեսելի իրավիճակներից։ Շատ հաճախ նրանք ուժեղ են մաթեմատիկայի, լեզվաբանության եւ գիտության մեջ։ Աջ կիսագունդ, ստեղծագործություն եւ ինտուիցիա։ Աջ կիսագունդը պատասխանատու է ստեղծագործության, երևակայության, զգացմունքների, ինտուիցիայի եւ արվեստի ընկալման համար։ Այս մարդիկ ավելի հաճախ ընկալում են լայն պատկերները, սիրում են նորարար գաղափարներ եւ ունեն ինտուիտիվ որոշումների հակում։ Նրանց համար կարևոր են մթնոլորտը, գույները, երաժշտությունը եւ զգացմունքային ազդեցությունը։ Հաճախ նրանք հաջողություն են ունենում արվեստի, դիզայնի, երաժշտության, դերասանական խաղի կամ ստեղծագործական այլ ոլորտներում։ Միտքը ձևավորում է ուղեղի երկու կիսագնդերի համատեղ աշխատանքով։ Որքան զարգացած են երկուսն է, այնքան ավելի ճկուն եւ բազմակողմանի է դառնում մարդու մտածողությունը։ Հնարավոր է փոխել մտածողության տիպը։ Այո, վարժությունների, կրթության եւ նոր հմտությունների զարգացման միջոցով հնարավոր է ակտիվացնել ուղեղի այն հատվածները, որոնք նախկինում պասիվ էին։ Օրինակ, տրամաբանական հակումներ ունեցող մարդը կարող է զբաղվել նկարչությամբ կամ երաժշտությամբ, իսկ ստեղծագործական անհատը մաթեմատիկական վարժություններով կամ շախմատով։ Ինչպիսի մտածողություն ունես դու, տրամաբանական թե ստեղծագործ։ Իսկ գուցե երկուսի համադրությունը գրիր մեկնաբանություններում։ Ինչպես ճիշտ կառավարել մտքերը։ Երբևէ մտածել եք, որ ամբողջ կյանքում մարդիկ շփվում են միմյանց հետ հոգեբանության միջոցով, սակայն ոչ մանկապարտեզում, ոչ էլ բարձրագույն ուսումնական հաստատություններում, եթե դա մասնագիտական չէ, չեն սովորեցնում, թե ինչ է հոգեբանությունը, ինչ է միտքը եւ ինչպես կառավարել սեփական մտքերը։ Իսկ դա ամենակարևոր գործիքն է մեր ձեռքերում՝ մտքի կառավարում։ Մեր միտքը նման է համակարգչի, այն մշակում է բոլոր տվյալները, որոնք մենք նրան տալիս ենք, անկախ նրանից դրանք դրական են, թե բացասական։ Իսկ ամենահետաքրքիրն այն է, որ ուղեղը չի տարբերում իրականությունը եւ երևակայությունը։ Հենց այստեղ է, որ գործի է դրվում ձգողականությունը եւ ապագայի պրոյեկտումը։ Ապագայի պրոյեկտում Սա այն մեթոդն է, երբ մարդը խորը վերլուծում է իր անձը եւ իրեն շրջապատող միջավայրը, այնուհետև սկսում է պատկերավոր կերպով վիզուալիզացնել իր ապագան։ Սա նման է ծրագրավորման, երբ մարդը ծրագրում է իր ենթագիտակցությունը այնպես, որ ուղեղը սկսի շարժվել դեպի այդ տեսլականը։ Մարդու ուղեղը միշտ ձգտում է ինքնահաստատվել։ Եթե նա պատկերացնում է, որ ինչ-որ բան չի ստացվի, ուղեղը սկսում է փնտրել
ստեղծել ապացույցներ, թե ինչու է դա անհնար, բայց եթե նա պատկերացնում է, որ նա հասել է իր նպատակին, ուղեղը սկսում է ստեղծել հնարավորություններ, որոնք կտանեն նրան դեպի այդ նպատակը։ Ահա թե ինչու վիզուալիզացիան հզորագույն գործիք է։ Ինչպես վիզուալիզացնել ապագան։ Եկեք հիմա միասին մի հետաքրքիր փորձ անենք։ Ընտրեք մի նպատակ, որը միշտ ցանկացել եք, որ տեղի ունենա, բայց նաև վախեցել եք, որ այն կարող է իրականանալ։ Եկեք միասին պատկերացնենք այդ պահը ամբողջությամբ։ Փակեք ձեր աչքերը եւ պատկերացրեք մի բան, որը միշտ ուզել եք։ Մանրամասն վիզուալիզացրեք ձեր մտքում այդ ամենը։ Պատկերացրեք, որ այն արդեն իրական է։ Զգացեք, որտեղ եք գտնվում, ինչ գույներ եք տեսնում, ինչ ձայներ եք լսում։ Բոլոր զգայարաններով փորձեք վայելել այդ իրողությունը։ Ամեն օր կրկնեք այս վարժությունը 5-ից 10 րոպե, մինչև ձեր ուղեղը սկսի դա ընկալել որպես իրականություն։ Կիսվեք ձեր փորձով։ Որոշ ժամանակ անց դիտարկեք, արդյոք ձեր մտածածը սկսում է ավելի իրատեսական դառնալ։ Մարդը ինքն է կառուցում իր ապագան։ Եթե մենք անընդհատ կենտրոնանանք դժվարությունների վրա, դրանք ավելի հաճախ են հանդիպելու։ Եթե մենք պատկերացնենք միայն հաղթանակներ, ապա մեր ուղեղը մեր առջև կբացի միայն հաղթական դռներ։ Կառավարեք ձեր միտքը եւ այն կկառավարի ձեր կյանքը։ Սիրով Legalize Armenia-ի եւ Մաքուր Հայաստանի հիմնադիր Legal Հայաստան։